Հայաստանի Հանրապետության պետականության աշարների հերթական սպառում անվտանգային միջավայրի ջախջախում, որովհետև մենք բոլորս շատ լավ արդեն հասկանում ենք, կարծում եմ, որ մեր քաղաքացիների ճնշող մեծամասնությունը հասկանում է, թե ինչից է բաղկացած անվտանգությունը։ Եվ Նիկոլը բոլոր այդ բաղկացուցիչները շատ հաջողությամբ մեր բոլորի դուր համաձայնությամբ, մեր ժողովրդի դուր համաձայնությամբ, իր դավաճանական թիմի ակտիվ աջակցությամբ, ուղղակի այսպես համոզելով, ոստիկանական բռնի ճնշումներ գործադրելով, խաբելով, մանիպուլացնելով, վախացնելով, շանտաժանելով սեփական երկրի քաղաքացիներին, փորձում է ամբողջությամբ հայտնել Հայաստանը։ Ձերբակալությունների շոու, ձերբակալությունների շոու, զինված ներդրումը իշխանական բաժանորդ Նորքի Սայելեն համարում ուշադրության շեղման ձև, և ի դեպ նմանությունը տեսնում նաև 2016 թվականի ՊՊՑ գնդի իրադարձությունների։ Փորձում է ներկայացնել, թե ասենք այլընտրանքային սցենարները ու կարող են հասցնել, բայց սրա մասին խոսում է Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը, որ ինքն պաշտոն է նաև յուրաքանչյուր քաղաքացիության երաշխավորն է, Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնմխելության երաշխավորն է, և պատերազմական իրավիճակում ոչ բարող գերագույն ղեկավար ժամանակակից, և նրա կողմից նման շանտաժ սեփական ժողովրդին, դա նշանակում է, որ ինքը ուղղակի նույն բանն ասում, ասում է՝ «Ի վրա հույս չդնեք, ես ձեր բոլորի անվտանգության, կյանքի, ապագայի վրա թքած ունեմ»։ Այս հողը պտի տակ չէ, ուրեմն գնացեք պատերազմ անելու։ Ինքը նույնիսկ չէր ասում, մենք ստիպված պետք է լինենք պատերազմին պատրաստվել, չէր ասում մեր այլընտրանքը պատերազմը, որի միջոցով մենք կարողանալ ենք պաշտպանել մեր ինքնությունը, մեր անվտանգությունը, մեր պետականությունը, մեր սահմանների անձեռնմխելությունը, դա էլ չի ասում։ Չի ասում այն ճանապարհները, որ մեր ձեռից վերցնեն, մենք ընդհանրապես իսով չափ դառնալու մեր ռազմավարական հաղորդակցության հնարավորությունները։ Դրանից հետո վերելու են Տիգրանաշենի խնդիր բարձրացնել, ընդհանրապես ռազմավարական բոլոր տիպի կախվածությունները դարձնել արդեն հաստ, որի հիման վրա Հայաստանի Հանրապետությունը ուղղակի շնչահեղ իրավիճակում է լինելու, երբ կավարտվի, դա արդեն կախված է մեր ժողովրդի կողմից։ Բայց ես կարծում եմ, որ գործը դրանց չպետք է հասցնել և չի հասցնելու, և օր առաջ պետք է սրանց վրընդել։ Հաստացի են պաշտպանական գծերը, որոնք նախկին իշխանությունները ահավորել, թողել, որպես պաշտպանության համար գուբերներ, այսօր տալիս է ասում յուրաքանչյուրից է կախված ճակատագիրը, որևէ մեկը դուրս մտնելը նստած չի ասի, այլ Հայաստան դաշինքն է մեղավոր, կամ պատիվ ունեմ նա մեղավոր, կամ մյուս տեղ մեղավոր, կամ
են միշարժումնա մեղավոր են միշարժում, յուրաքանչյուրը, սարձանագր վաս պաստը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի էսօր ունի անելիք, և իր անելիքը կարելի մի բաստար, դուրս գալ փողոց, այն դեպքում, երբ որ քաղաքական բոլոր ուժերը միասնական արդեն փողոցում դրին։ Քաղաքական ուժերը ինչ են հապաղում։ Այս պահին քաղաքական ուժերը ինչ են հապաղում դուրս գալ փողոց և իրենց համակերպներին ևս։ Հանրապետական քաղաքացիությունը պատրաստ է։ Այս հենց հիմա էլ պատրաստ է, հենց այս պահին էլ պատրաստ է, երեկել էլ պատրաստ է, որովհետև մենք պետք է վստահ լինենք, այս հիմա ինչի ասեցի քաղաքացիներին, մենք պետք է վստահ լինենք, որ հերթական անգամ ոստիկանությանը բախումը չի լինելու նորից բռնաճնշումներ և դրանով շարժումը նորից բանալվի, հա, նմանվի նախորդ շարժումներին և քաղաքացիներին։ Ձեր մեջ նստելու միայն պատրաստ եք, որոն ասեցի։ Չէ, նստելու պատրաստ են բոլորը, բայց այստեղ նպատակ այլևս նստելը չի, հա, նպատակը երկիրը մեզ վիճակի դուրս բերել։ Բռնաճնշումներ անունով կարող են կիրառվել, որովհետև ասում սա արևմուտքի կողմից կազմակերպված։ Եթե կազմակերպած չի, ինչ-որ մեկի կողմից պետք է չլինի։ Չէ, հիմա տեսեք, դուք բան եք անում, ես ուզում եմ հարաբերական։ Երեք էլ պատրաստ, բայց հասարակությունը պետք է դիմի։ Որովհետև եթե այն մարդիկ ասում են, թե նախիները հետ չկանվատա, այդ արդեն են ազդականքն է, այն ազդանշանը, որ հասարակությունը պատրաստի միջերը լավ չգիտակցել իր վտանգը։ Որովհետև երբ որ հազար բազմաթիվ անդամներ են ստացել եղել են փորձեր, այդ փորձերը նրա համար է, որպեսզի մենք հետևություններ անցնենք։ Եթե այսօր մենք տեսնենք, չգան, որ Հայաստանը Հանրապետության բոլոր քաղաքացիները պատրաստ են դրան, ամենահեշտ բանը դառնում է դեպքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սո, էլո։ Ասենք գնացինք դու։ Շնորհակալություն։